Ես գտնում որ մրցույթը ժամանակավորիպ է եւ ավելի ճիշտ անիմաստ, որտեղ այն ծրագիրը, որը ներկայացվել է մրցույթի համար, որը խնդիր հրապարակյան բար արդիական կամ հասունացած խնդիր չի լուծում։ Միակ պատրվակը, որը երեք ասուլիսում էլ դերեց ինքը գլխավոր ճարտարապետը, դա միակ խնդիրը, դա նաև որ հրապարակի ստորգետնի ամասում պետք է կազմակերպել ավտոկայանման շատ ներողություն, Պարոն Խալաշյան, բայց ստորգետնի ամասը բացեցին մի քանի տարի առաջ, քթան որ բավականին հնություն կա, անգամ վախեցան կպնեն փագեն, հիմա այնտեղ ինչ քանդելու են սարքին հրապարակ է ստորգետնի ամասը։ Այդ հարցը ինձ մեկ, դա այդ հարցը։ Չէ, ես պարզա, ես ձեզ ընդհանրապես բան եմ անում, որպես ասենք դուք եք չէք խորհրդի անդամ, եթե չեմ շփոթում, այդ հարցը չեք բարձրացրել։ Խորհրդի անդամ չեմ, ես հանձնաժողովի անդամ եմ։ Հանձնաժողովի կը։ Ես որպես այդ հարցին պատասխանեմ, բոլորի մոտ տպավորությունը, որ հարցը մանրամասն են քննարկվել ճարտարապետական հանձնաժողովում եւ որևէ դիտողություն կամ առաջարկություն չի եղել, բոլորը համաձայն են։ Այդպիսի բան չի եղել։ Հարցը իրոք շոշափվել է ճարտարապետական հանձնաժողովում, որը 15 հոգուց է բաղկացած։ Շոշափման ժամանակ միշտ հարցադրումը եղել է այսպես. Որն է նպատակը մրցույթի։ Դե դա հլը պատրաստ չի, մենք հետո դրա մասին կզեկուցենք, դա նարեկի կեսվածքն է, որտեղ նախաձեռնողը ինքն է։ Եվ ամեն խորհրդի ժամանակ երկու նախադասությամբ այդ հարցը շոշափվել է եւ անցել են օրակարգային հարցերի։ Օրակարգային հարց որպես մրցույթի հարցը ընդգրկվել ընդամենը երկու անգամ։ Մեկը եղել է հունվարի 18-ին, եթե չեմ սխալվում, որտեղ պաշտոնապես օրակարգային հարցեր, եւ այնտեղ բանավոր զրույց կայացավ առանց որևէ նյութ ունենալու ձեռքի տակ, թե ինչ պարամետրեր կարող են շոշափել հրապարակի շուրջը։ Եվ շոշափման ընթացքում ինձ համար գոնե պարզ չեղավ, թե հիմնական խնդիրը որն է, ինչ հարց են ուզում այնտեղ լուծել։ Ես կարող եմ դա ենթադրեմ, թե ինչ հարց են ուզում լուծել։ Ես կարող եմ ասել, պարոն Խալաշյան, կարող եմ ենթադրել, բայց ես չեմ ուզում ասել։ Միակ հարցը ուզում եմ անել, փող պիտի լվանան, այդա ուրիշ բան չկա։ Դե հիմա ես չեմ ուզում այդպեսի հայտարարություններ անում, ես ուզում տրամաբանություն ասեմ եւ օրենսդրական դաշտի հետ համապատասխանությունն ասեմ, ես բոլոր կորզենտացի, որը խեղաթյուրում է օրենսդրական դաշտը օտ իդո ռուսերեն ասած։ Այդ զրույցի ժամանակ հիմնական հարցերը, որ շոշափվեց մեր այդ նիստի ժամանակ հունվարի 18-ին, դա էլի եմ ասում, այն էր հիմնականը, որ հրապարակը խոշոր տրանսպորտային հանգույց է, այսօր ոչ մեկը չենք վիճում դա, որ այնտեղ որևէ բան կազմակերպել է տրանսպորտի հետ կապված, հնարավոր չէ, իրոք դա այդպես է, բայց դրա համար մրցույթ չեն հայտարարում։ Դա տրանսպորտային խնդիր է, դա ճարտարապետի խնդիր չի, դրա մասնագետների խնդիր է, որի համար պետք է հայեցակարգային նախագիծ մշակվի, քննարկվի եւ արվի։ Դա ի վերջո ծավալի հետ կապված չի, նոր ծավալներ ստեղծելու։ Դրանից ենքում որևէ մեկնաբանություն, բացառությամբ նա, որ Լենինի արձանը քանդվել է, այնտեղ ուրեմն պետական միջոցառումների ժամանակ հարկ է լինում ինչ որ օգտագործել են նախկին տրիբունան, որը չկա, եւ դա խնդիր է, ինչ պետք է արվի այդ քանդած արձանի փո։ Այդ երկու հարցից ենքում ուրիշ շոշափելի հարց չի եղել։ Դրա համար մենք ասել ենք, լավ, եթե դա է, ինձ հենց ծրագիրը ներկայացրեք, ով որ նախաձեռնելը։ Մի հատ կարդանք։ Հա, մենք կներկայացնենք ծրագիրը։ Անցավ երկու ամիս այդ քննարկումից հետո, վերջի անգամ հարցը քննարկվեց, կարծեմ, ապրիլի մարտի վերջին։ Մարտի վերջին նույնպես օրակարգային հարց դարավ պաշտոնապես եւ ոչ թե քննարկվեց, այլ գլխավոր ճարտարապետը բաժանեց խորհրդի հանձնաժողովի անդամներին պատրաստի տեքստը մրցույթի հրատարակման եւ ասեց, հիմա չենք քննարկում, ես հիմա բաժանում եմ, տարեք տուն, կծանոթանա, գիտե դիտողությունները, օրինակ կասեք, ու դրանով ամփոփվեց քննարկումը։ Ես անձամբ իմ դիտողությունները տվեցի, գրեցի, որ հարցն եմ կոնվոյին եմ դեմ, հիմնական հարցերին դեմ էի բնականաբար, այդ թվում ես թողել էի տրանսպորտը, թողել էի Լենինի արձանի խնդիրը, հա, բայց դա մրցույթի խնդիր չի։ Որից հետո կար լռություն եւ եղավ այն, ինչ որ եղավ, բոլորիս համար համապատրաստից հայտարարվեց մրցույթ։ Նոր տեքստը ես արդեն ընթերցել եմ ինտերնետում, մրցույթի նոր տեքստը։ Գործնականում այդ տեքստը փոփոխություն չի կրել, եթե չասեմ ուղագրական փոփոխությունները,
բոլոր ատրիբուտները մնացել են նույնը, եւ հիմա ինքը հայտարարում է, որ մրցույթը 10 անգամ քննարկվել է հանձնաժողովում, եւ որևէ առարկություն չի եղել, մի հատ դիտողություն եղել, բայց դա էլ եթե մեկն է, կարելի է անտեսել, կամ մասամբ ընդունվել, այդպես։ Հիմա բնականաբար դա իմ բողոքն առաջացրել եւ ոչ միայն իմ, հանձնաժողովի անդամների մեծ մասի բողոքն առաջացրել, որ այս կարգի մոտեցում հնարավոր չի։ Հիմա ես չեմ ուզում անդրադառնամ բուն մրցույթին, ես կուզենայի անդրադառնամ օրենսդրական դաշտին, թե ինչն է խախտվել, այսպես թե այնպես մրցույթը դա ազատ ստեղծագործական ճարտարապետական մրցույթի մասն է խոսքը, դա ազատ ստեղծագործություն չէ, մրցույթը ճարտարապետական դա լուրջ խնդիր է, որը կապված է ամբողջ բնակչության միջավայրի ապահովման կամ ես ինչ գիտեմ հազարը մի հարցի լուծման հետ մեծ ֆինանսների ներդրման հետ, դրա համար այդ կարգի մրցույթները կամայական մեկ հոգու ցանկությամբ չեն հայտարարվում։ Մրցույթի վերաբերյալ ուրեմն բացի դրանից մրցույթի տեքստում այսօր հայտարարված գրված է, որ մրցույթի մի մասը պետք է լինի պատվիրված տարբեր նախագծային կազմակերպությունների, մի մասն էլ պետք է լինի բաց, ով որ կուզնա թող մասնակցի։ Այսինքն ենթադրում ես, որ արդեն արված նախագիծը կա, եւս մի երկու-երեք հոգու էլ կասեն, որպեսզի անեն, նրանց միջից իրանք իրանց խնդիրները գլուզեն, իսկ ով դրսից կմասնակցի, թե չի մասնակցի, դա կլինի ձևական խնդիր։ Մինչդեռ օրենքն ասում է, որ չի կարելի անցկացնել մրցույթ համատեղ եւ փակ եւ բաց, մրցույթը պետք է լինի կամ փակ կամ բաց։ Ես 46 տարվա երևանցի եմ ու հերիք եղավ բոլեղը, ավելի ես հուլիգանություն, ես բոսյակությունը, որ անում են, ասում է, ընդգծված են բաները, ովքեր են ընդգրկված, ասեցի։ Քաղաքաշինության նախարարությունը, մշակույթի նախարարությունը, ճարտարապետների միությունը, որ դրանք պահպանող լինեին, հա, Գառնիի բանի սիմֆոնիան կպահպանեին, Շուկան մի կորանա, Շուկան կպահպանեին, դրանք սաղ ֆիկցիա է, այդ սաղ ֆիկցիա է, Նարեկը ինչ ուզում անում է, Նարեկ Սարգսյանը, արդեն քանի տարի է, քաղաքապետարանն էլ շատ ներողություն ունի, մեխի գլուխը լինի այնտեղ, քանի օր առաջ, ընդամենը քանի օր առաջ, այս քաղաքը դարել էր դաշնակցության երազած ծովիստով Երևանը, թո մտածեն այդ սարքեր, ջրահե, ով ձեր ասած, ով ասես, այդ որ ասում եք բաց, ով ասես կարա մասնակցի, է ով ասես եկել մասնակցելը, դրա համար այդ վիճակն է։ Եվ հիմնական խնդիրներից մեկը, որ դրվում է մրցույթի մասնակցողների առաջը, ինչպես անել, որպեսզի համահունչ դարձնել հրապարակը այդ շրջապատող բարձրակ շենքերի հետ։ Դե հիմա գնացեք մտածեք, թե ինչ, այդ միակ լուծումն է, եւ ես կարծում եմ միտքը, ո՞նց դա է միտքը, միտքը ենթատեքստը միայն դա է, թե ո՞նց հիմա կբարձրացնեմ արտգործնախարարության շենքը, թմբուկները, եթե առաջ բողոք գնաց թմբուկին մի հատ, ես ասեմ ինչ դուրներ եկա, փորձեցին Կասկադի վրա այն բանը, որ բարձրացրեցին, մարսեցին Կասկադի այն շենքը, ոչ մեկ ձեն չհանեց, հիմա ես այդ ընդամենը փորձն էր այդ Կասկադի շենքի այդ հարկ բարձրացնելը, հիմա այդ նույնը ուզում են արդեն անեն ամբողջ այդ հրապարակի անսամբլի վրա։ Այստեղ դուք գիտեք, որ մենք բազմիցս բողոքներ ուղղել ենք հանրությանը եւ պատահորականությունը մասնարարպես այս անօրինականությունների դեմ, եւ շուկայի հարցում, եւ հրապարակի պարագայում արտգործնախարարության շենքի հարցում, որը ես համոզված եմ, ոչ թե համոզված եմ, այլ դա այդպես էլ կա, դա անօրինական գործարք էր, դա օրենքի խախտման է բան եղել, օտարվել Էրնեգյանեն, եւ օրենքի խախտման է արտավորեցրել իրան, որպեսզի նա դարձվի հյուրանոց։ Եվ այս հյուրանոցի խնդիրն էլ է այստեղ մտած, թե դրա մասին չի շոշափվում, որ ես բազմից ասում եմ, չենք հյուրանոց չի կարող դառնա, նա չունի այդ հյուրանոց դառնալու պոտենցիալ իր մեջ։ Ես բնականաբար իրանք էլ գիտեմ, որ դա այդպես է, եւ հարց կա այնտեղ հարկանություն կամ շենք հետեւը բարձրացնել լրացուցիչ մակերես ստեղծելու համար, դա արդեն արդարոցն է, որ բարձրությունը հրապարակի պետք է, եթե դա բարձրացավ, ուրեմն թմբուկն էլ պետք է բարձրանա, պատկերասրահի փոխանցել արդեն պետք է քանդենք, ուրիշ շենք սարքենք, այսինքն ես չգիտեմ ինչա կատարում։